Հարգելի կառավարություն, վերջերս ազգային ժողովը ընդունեց նախադպրոցական հաստատությունների մասին օրենքը, որը մասնագիտական լայն շրջանակների կողմից որակվեց որպես հեղափոխական, հաշվի առնելով այն իրավակարգավորումները, որոնք զետեղված էին օրենքում։ Գաղտնիք չէ, որ նախորդ իշխանությունների պաշտոնավարման տարիներին կեղծ աճուրդներով օտարվել կամ 99 տարով վարձակալության են տրվել համայնքապատկան շատ շենք շինություններ, այդ թվում նաև մանկապարտեզներ։ Կառավարության ծրագրում կրթությանը վերաբերող հատվածում կա կետ, որտեղ նշվում է, որ կառավարությունը մինչև 2023 թվականը անելու է ամեն բան, որպեսզի 5-ից 6 տարեկան երեխաների ներառումը այս ոլորտ հասցնենք միջով 70%-ի։ Խնդրում եմ պարոն Հարությունյանն ասել, ինչ աշխատանքներ են տարվում այս ուղղությամբ, և արդյոք օրենքի կիրառումը և կառավարության ծրագրի մեջ զետեղված այս կետը հնարավոր կլինի իրականացնել։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն Տիկին Ստեփանյան, օրենքը իրոք լավն է և դա նաև ազգային ժողովի հետ համագործակցության արդյունք է, ինչը թե ազգային ժողովի մեր գործընկերներն են նշել, թե մենք ենք նշում։ Հիմա ընթացքում են կարգավորումների մշակումը, որոնք բխում են այդ օրենքից, ընդամենը 1 ամիս առաջ են ընդունվել, հիմա այդ փոփոխությունները ընթացքի մեջ են։ Ինչ վերաբերում է մանկապարտեզներին և նախադպրոցական ուսումնական հաստատություններին, ապա այս տարի ես կարծում եմ, որ ծավալներով ունենք աննախադեպ թիվ և Երևան քաղաքում և մարզերում և մեր ծրագրերով իրականացվող գործընթացներում, եթե թույլ տաք մի րոպե, ես հիմա կթվեմ, երեք եմ հրապարակել 21 նախակրթարանները, որոնք մենք ունենալու ենք արդեն այս տարվա սեպտեմբերին, լրիվ նոր նախակրթարաններ են. Սյունիքի մարզ, Քարաշեն, Վաղատուր, Սպանդարյան համայնքներ, Արագածոտնի մարզ, Գեղադիր, Գեղարոտ համայնքներ, Գեղարքունիքի մարզ, Վարդենիս, Երանոս, Լուսակունք, Գավառ, Վերինգետաշեն համայնքներ, Արմավիրի մարզ, Նորամասյա, Այգևան, Բագարան, Խանջյան, Դաշտ, Արաքս համայնքներ, Արարատի մարզ, Արարատ, Գետազատ, Նորկյանք, Նարեկ, Դվին համայնքներ, սրանք միայն մեր ծրագրերով են 21 նախակրթարաններ, ես գիտեմ, որ սուբվենցիոն ծրագրերով մոտ 30 մանկապարտեզի վերանորոգման, վերակառուցման ծրագիր նոր է հաստատվել, այսինքն այս տեմպերով ես կարծում եմ, որ մենք 70%-ը պետք է գերազանցենք և այդ ուղղությամբ ենք աշխատում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, շատ կուրախանայի, եթե մարզերի թվում նշվեր նաև Կոտայքին է, չնայած նշեմ, որ անցած տարի Կոտայքում նույնպես ունեցել ենք նախակրթարաններ, ասեմ, որ այս պահին մանկապարտեզ կամ նախակրթարան ընդունվելու համար իրենց հերթին սպասում են 100,000-ից ավելի շահառուներ, և երկրորդ հարցս դարձյալ նույն ոլորտից, այս անգամ հանրակրթության մասին օրենքում մենք փոփոխություններ անելուց հետո նշեցինք մի կետ, որով նախարարությունը պարտավորվում էր գտնել հանրակրթությունից դուրս մնացած երեխաներին և վերջապես նրանց հնարավորություն տալ, որպեսզի նրանք իրացնեին իրենց կրթության հարցը, այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են տարվում և ունենք արդյոք նորություններ։ Կոտայքի մարզի հետ կապված զուտ մեխանիզմը ասեմ ես նախադպրոցականների, մենք հարցում ենք անում համայնքներին և համայնքների ստացված տվյալներով մենք համադրում ենք, թե որտեղ կա, որտեղ չկա, որտեղ ամենամեծ անհրաժեշտությունը, և արդյոք համաֆինանսավորման, փոքր համաֆինանսավորման համայնքի կարողանում մասնակցել, մենք այդ ժամանակ ուրեմն որոշում ենք կայացնում, և ընտրությունը այսպես եղել, ճիշտ եք ասում, անցած տարի ունեցել ենք Կոտայքի մարզում, և եթե չեմ սխալվում, պարոն Պապիկյանը կասի Կոտայքի մարզով այս տարի սուբվենցիոն ծրագրերով ունենք մանկապարտեզներ, 4-5 մանկապարտեզ ունենք, կարծեմ 3 պարոն մարզպետը հրապարակել էր։ Ինչ վերաբերում է կրթությունից դուրս մնացած հաշակերտների հարցին, կառավարության որոշման նախագիծը շրջանառվում է և մինչև սեպտեմբեր մենք կունենանք, այսինքն 1 ամսվա ընթացքում մենք կունենանք արդեն կառավարությունը կընդունի որոշումը, բավականին լավ մեխանիզմ ենք մշակել, բայց ժամանակը ցավոք սրտի ավարտվեց։